Ես պատահական չէ, որ այս եղնիկի նկարը դրել եմ։ Այստեղ ոչինչ պատահական, ոչ մի բան պատահական էկրանի վրա չի բարձանում։ Ուզում եմ խոսքը կարդամ, հետո տեսնենք խենք էս եղնիկի։ Չգիտեմ, քանիսները արդեն կմտածեք էս եղնիկը, օրինակ լավ մեծ ականջներ ունի։ Նկատել եք, ինքը այդքան մեծ չի, որքան իր ականջը։ Ամբողջ ականջը, բայց օրինակ ես կուզեի, որ մենք սենց ականջ ունենայինք։ Արդեն գլխի ինգակ ինչ, օրինակ, եթե մենք սենց ականջ ունենայինք, կարգին հավատացյալ կդառնայինք։ Գլխի ինգակ ինչ եմ ուզում ասեմ, ընդհանրապես Հիսուսն է ասել, ով ականջ ունի, եղնիկը ներկայացնում է, ականջը սենց պիտի լինի։ Ականջը պիտի սենց լինի։ Բայց եկեք տեսեք ինչու համար ենք այս նկարը դրել։ Աստծո ճշմարտությունը փնտրելը էներգիա եւ կենտրոնացում է պահանջում։ Ասենք ճշմարտությունը փնտրելը, հասկանալ, որ մեր ճիշտը պահանջում է քեզանից էներգիա եւ կենտրոնացում։ Համաձայն եք սրա հետ, որովհետեւ մենք հիմա անպայման անդրադառնալու ենք սրան։ Հասկանալ ինչ է ուզում Աստծո խոսքը ասել, առաջի հերթին պետք է կենտրոնանալ այդ խոսքի վրա եւ մի քիչ էներգիա է պետք ծախսել այդ խոսքը վերցնելու համար։ Այո, ինչը շատ հավատացյալների կյանքում խորապես բացակայում է։ Խորապես կարող է հավատացյալը մարմնով ներկա լինել այստեղ, բայց այդ կենտրոնացում այդ էներգիան չաշխատի, չվերցնի։ Եվ դուրս գա անգամ հարցնես ինչի մասին էր պատգամը, մարդը չկարողանա երկու նախադասություն ասի, ինչի համար նշանակում է չի եղել կենտրոնացում, ոչ էլ էներգիա է ներդրել, որ կենտրոնանա խոսքի վրա։ Ուրեմն, սկսեմ խոսքը սկզբից։ Աստծո ճշմարտություն փնտրելը էներգիա եւ կենտրոնացում է պահանջում։ Պահանջում է, ուրեմն պահանջվում է մարտահրավեր նետել փոխվելու, ուրեմն պատրաստակամությամբ։ Մարտահրավերը պետք ինքդ քո համար մարտահրավեր պետք է նետես, հա, փոխվելու համար։ Լավ, որովհետեւ հավատացեք, Աստված եկեղեցին երկրի վրա դրել է մեկ պարզ նպատակով, որ մենք փոխվենք։ Չի դրել, որ այստեղ հանդեսներ լինեն, դուք էլ նայեք, լավ երկեցին, վատ երկեցին, պարեցին, լավ պարեցին, վատ պարեցին, եկեղեցին երկրի վրա է փրկության աշխատանքը լիակատար անելու համար, որի մեջ Աստված ամենակարևոր բանը, որ ակնկալում է, դա իմ եւ քո փոխվելը։ Ամեն, կա մարդ, որ համաձայն է ինձ հետ։ Իմ եւ քո փոխվելը, ուրեմն ճշմարտությունը փնտրելը էներգիա եւ կենտրոնացում է պահանջում։ Ես այս խոսքին ավելացնեի Հիսուսի այն խոսքերը, որ ասեց, ով ականջ ունի թող լսի, այսինքն լարվի, որ լսես, կենտրոնացի, որ լսես։ Հա, ամեն ինչ գիտեք մարդկա հեռախոսով կարող է խաղալ։ Ես ուզում եմ ասեմ, եթե դու հեռախոսով կարող ես խաղալ հավաքույթի ժամանակ, ուրեմն դու առաջինը չես հարգում Աստծուն։ Այն հավատացյալը, որը կարող է նստել եկեղեցում եւ SMS գրել մեկին, նկատում եմ ծառայության ժամանակ, մի 25 րոպե զբաղված է հեռախոսով։ SMS-ը մեկին գրում, բայց սմայլի կա ուղարկում, մեկի վրա նախնդում երևի, կամ որևէ մի բան անում։ Դա տգեղ արատ է։ Դե արատը արատ է, բայց դա տգեղ արատ է։ Այո, ես խնդրում եմ, երբեք քեզ այդ հաճույքը չպատճառես եւ հեռախոսով չխաղաս հավաքույթի ժամանակ։ Լավ, չխաղաս երբեք հեռախոսով։ Էներգիա եւ կենտրոնացում է պահանջվում վերցնելու խոսքը, որովհետեւ ես այսօր կարևոր խոսքի մասին եմ ուզում ծավալվել։ Ձեզանից շատ-շատերը ամեն կիրակի ինչ որ այստեղ քարոզվում է, միգուցե շատ անգամ դուք արդեն լսել եք ուրիշ քարոզիչներից, միգուցե դուք ինքներդ շատ անգամ կարդացել եք ձեր սուրբ գրքերում, միգուցե տարիների ընթացքում, օ, դուք գիտեք ինչքան եք լսել հավատքի մասին, լսել եք հավատքի մասին։ Ծոմի մասին, չէ, չեն լսել, ոչ մեկ չի լսել, ծոմի մասին, կարող եմ երկու ձեռք տեսնել, փակտիրոջը, լսել եք, էներգիա է պահանջվում ձեռքը բարձրացնել, էներգիա, որի դժվարություն, դա իմը ծոմը լսան եք ինչ պարտադիրա ձեռս բարձրացնեմ, ֆինանսների մասին, եթե հարցը, նեղված են ու բարձրացեցին, համատարած բարձրացրեցին, շատ լավ, այսինքն բաներ կա, որ այստեղ լսում ենք, հավատքի մասին, ֆինանսների մասին, ծոմի մասին, աղոթքի մասին, սրբության մասին, մեղքի մասին, լսում ենք, բայց մի հատ խնդիր է մեր հետ կատարվում, չենք փոխվում, ինչու՞, ինչն է պատճառը, որ մենք չենք փոխվում, հասարակ մի բան, պատճառը կայանում է հետևյալով, մենք այն չենք կիրառում մեր կյանքի մեջ, հետո ինչ որ քարոզեցին, հո ամեն քարոզածը չենք լսելու, հո ամեն քարոզածը չենք անելու, օրինակ այսօր այն ինչի մասին որ պատրաստվել եմ, ես կխնդրեմ որ դու պատրաստվես որ այն հիմա վերցնես,
մի հատ փորձի վրցնես այն, տես որքանով են քեզ պետք է։ Ավելին քան համոզված եմ, որ 100%-ով նստած բոլոր մարդկանց այս падգամը պետք է։ 100%-ով նստած մարդկան։ Ափսոս որ այսօր ունենք բացականների առիթով նույնպես մի բան եմ ուզում ձեզ խնդրել։ Գիտեք, եթե փորձում եմ հնարավորին չափ ամեն ինչ ասել սիրով, որպեսզի ոչ մեկ չնեղանա։ Հնարավոր է, քանի որ երկրի մեջ, այս քաղաքում, այս երկրում տարածված է շնչառական ուղիների վիրուս, քանի մարդ է բախվել արդեն դրա հետ, խեղդվել, հազալ, գրիպ, ընկնել աշխատանքից, մարմնավոր տկարություն, նեղվել, ամիսներով, շաբաթներով պարկել եւ այլն։ Այդ էս պատճառով, որպեսզի այսքան բացականներ, որոնք հիմա պարկած են, չունենանք, հետեւյալն եմ խնդրում եմ վզիրժացա ձեր նպահ մնալ համբյուրվելուց, որովհետև համբյուրվելը հրաշալի կոնտակտ է ինֆեկցիա փոխանցելու համար։ Գիտեք, լավ բան է ողջագուրվել, որովհետև Աստծո որդիները Աստծո տան մեջ կա կարոցեր, տեսան իրար գրկեցին, համբյուրեցին եւ այլն, դեռ միտեղ էլ կա սուրբ համբյուր տվեք իրար Աստվածաշնչում, բայց այս շրջանում մի տվեք, որ իրար չկորցնենք։ Որովհետև հրաշալի միջոց է գրկախառնվելը եւ համբյուրելը եւ մեկին ինֆեկցիա նվեր տալը։ Լավ, որպեսզի ոչ մեկ եկեղեցուց հետ չընկնի, բոլորը նույն հիվանդությամբ են տառապում, շնչառական ուղիներ, հազ, խեղտոց եւ մարդիկ չեն կարող եկեղեցի գալ, չվարակելու ուրիշներին եւ այդպես բոլորս հետ են ընկնում գործերից, ծառայություններից եւ այլն։ Հասկանալի է, դու ողջագուրվելու փոխարեն կարող ես ձեռքով բարևել։ Ամեն Համենայն դեպս քո ողջունը կընդունվի որպես սիրո ողջուն։ Ամեն, փառք Տիրոջը։ Լավ, ուրեմն գնանք առաջ։ Շատ լավ։ Իրականում ես այս բառը, որ հիմա ուզում եմ ասել, չեմ օգտագործում, չեմ կիրառում իմ պրակտիկայի մեջ, բայց այսօր այստեղից առաջին անգամ կասեմ, ես շնորհակալ եմ Հիսուսից։ Ես միշտ ասում եմ, ես գոհանում եմ նրանից, բայց ես շատ շնորհակալ եմ Հիսուսից, որ նա մի բան մեզանից գաղտնի չի պահել։ Գիտեք, ամենաբարդ բաներից մեկը, որ Հիսուսն ասեց, հետևյալն է, ասաց իմ ճանապարհը նեղ է, այնպես որ ես ուզում եմ բոլոր իմ հետևորդներին տեղյակ պահել, իմ հետևից եկողը թող իմանա իմ ճամփեն փուշա, փշոտա, իմ ճամփեն քարքարոտա, եւ ես քեզ մի բան ասեմ, որքան այդ ճանապարհով գնում ես, այն այնքան ավելի քարքարոտ է դառնում, այն ավելի նեղանում է, բայց գիտենք, որ դրա ետքը կյանք եւ խաղաղություն է ինքն էլ հավիտենական կյանք, բայց այն ճանապարհը, որ լայն է, գիտենք, որ տանում է կորստի, ամեն փառք Տիրոջը։ Ես շնորհակալ եմ, որ նա մի բան ասեց։ Ասել է այսպեսի բան Հիսուսը, թե ես իրեն պաշտպանում եմ։ Ասաց արթուն մնացեք։ Լսել եք որևէ մեկը, որ Հիսուսն ասեց, աղոթեք, արթուն մնացեք, ասաց զգուշ եղեք, ասաց ով ականջունի թող լսի, սրանք հրահանգներ են, լսիր, աղոթիր, արթուն մնա, սրանք հրահանգներ են։ Ես շնորհակալ եմ, որ Հիսուսն ասեց զգուշ եղեք, դուք դաշտի մեջ եք։ Մենք Աստծո ժողովուրդս համարվում ենք իր ծորենը։ Ամեն մենք նրա բերքն ենք։ Մի օր եւ այդ օրը շատ մոտեցել է, տանուտերը տուն է վերադառնալու եւ այդ արտի ծորենին հավաքելու է։ Ուրեմն դու գտնվում ես դաշտում։ Եվ Հիսուսն ասեց զգուշ մնացեք, դաշտում ձեզ հետ մի բան էլ կա։ Միշտ ձեզ հետ է լինելու։ Եվ եթե հիմա կկարդամ ու դու կտեսնես, որ եթե մինչև այս չէիր նկատել, առաջի բանը որ կուզեմ այսօր, վերցրու հետևյալը։ Հիսուսն ասեց դրանք ձեզ հետ կլինեն մինչև աշխարհի վերջ։ Ինչը ապրեք։ Տեսնում եք, ուրեմն այս падգամի մասին այստեղից երբևիցե քարոզվել է կամ դուք լսել եք։ Դաշտի մեջ որտեղ ծորեն կա, այնտեղ որոն կա, որտեղ գար կա, այնտեղ գայլ կա։ Այո, եւ Հիսուսն ասաց, ես ուղարկում եմ ձեզ որպես գառներ գայլերի մեջ։ Այո, ատենցա թե չէ, ատենցա։ Եվ չասաց, որ չէ, ես ծորենին հատուկ կպահեմ, որ հանկարծ որևէ որոն չվնասի իմ ծորենին։ Ասաց հակառակը, թողեք իրար հետ աճեն։ Ինչու՞ թե դու չգիտեի, որ որոմը շատ վտանգավոր բան է, որ որոմը նրա համար է մեր կյանքում, որ ջարդի մեզի, նրա համար է, որ ոչ թե կոտրի մեզի, գայթակղվենք սրանից, նրանից, ես եղբորից են կրոջից, այլ որ նրա վերջնական նպատակն է դուրս մղի դաշտից քեզ, որոնը եկել է ոչնչացնելու ծորենին։ Եվ այսօրվա մեր падգամի վերնագիրն է կյանքը որոմների կողքին։ Կյանքը որոմների կողքին։ Հիսուսն ասեց զգուշացեք, դուք դաշտում եք։
Եվ եթե դուք դաշտում եք, ձեր կողքին է ծորենը։ Գիտեք, բողոքական շարժի մեջ մի հատ թյուր կարծիք կա, որ եթե որոմը վատ մարդն է, ոչինչ կգա դարձի, կապ աշխարհի կզղջա լավ մարդ կդառնա ծորեն, չկա այդպիսի բան։ Չկա այդպիսի բան։ Գիտեք ինչու։ Լոբին եւ բրինձը դա նույն լոբազգում պատկանող բան, լոբի գարող նույն բաներն են, ոչ։ Երբևիցե եղել է, որ լավ լոբում պահես տանը, լավ պայմաններում պահես եւ հաջորդ տարի տենաս դառավ սիսր։ Չկա տես բան։ Ինչպես եղավ, որ ձեր լոբին սիսր դառավ, լավ պահեցինք։ Հատուկ պայմաններում պահեցինք։ Լոբին մնում է լոբի, սիսերը սիսեր։ Ցորենը մնում է ցորեն, որոմը մնում է որոմ։ Բայց ես ուզում եմ, որ հիմիկվանից հանկարծ չկենտրոնանաս, գիտեք, հիմա հիմիկվանից ցուցակ կգրես։ Ես մեր տան որոմներին գիտեմ։ Ես մեր աշխատանքի տեղի որոմներին էլ գիտեմ։ Դրանք փաթաթվում են իմ վզի կյանքս հատուկ ուտելու համար։ Ես խնդրում եմ այդ ցուցակը չգրես, որտեղ ես վերջում քեզ ցույց եմ տալու ով է որոմը։ Ցուցակ չկազմես ոչ տան անդամների դեմ, որտեղ եկեղեցին չի եկել նրա համար քո կյանքում, որ ձեր տան մեջ կռիվ գցի։ Չնայած Հիսուսն ասաց ես եկել եմ որ կռիվ գցեմ։ Ասաց երկուսը իմ կողմից կլինեն, 3-ը իմ դեմ, դա արդեն կռիվ է։ Բայց ես ուրիշ կռվի մասին եմ խոսում մարմնավոր։ Որպեսզի չերկարացնենք մեր խոսակցությունը, եկեք մի անգամից ուղևորվենք այսօր մեզ ծառայելու է Մատթեոս ավետարանիչը եւ մենք գնալու ենք Մատթեոս ավետարանի հետքերով։ Ավելին քան համոզված եմ, որ օրհնված ես տուն գնալու։ Սա միգուցե Հիսուս Քրիստոսի առակների շարքին պատկանող առակներից մեկն է, բայց ես քեզ ասեմ բավականին զգուշություն բերող։ Ես վստահ եմ այստեղ դու շատ բան ես թողելու այսօր ու գնալու ես դատարկ, գնալու ես առողջ սրտով, որովհետև մեր ամբողջ խնդրումը կայանում է մի բանի մեջ։ Եթե մենք ճանաչեինք ճշմարտությունը, մենք չէինք ընկնի դժվարության մեջ։ Ես ինչու եմ ասում, ես Հիսուսից շնորհակալ եմ, որովհետև նա մեզ ամեն ճշմարտությունը բացեց։ Եվ ես ասաց, եթե ճանաչես ճշմարտությունը քեզ ազատ կարձակի։ Ինչու ենք մենք վիրավորվում մարդկանցից։ Գիտեք ինչու։ Որովհետև ճշմարտությունը չգիտես, ով է դրա հետևը կանգնած։ Ինչու է կանգնած։ Որն է դրա միսիան, որ եկել է քո կյանքում։ Ինչու է հետևում այդ մարդը քեզ։ Ով է դրա հեղինակը, որն է դրա նպատակը։ Ամբողջ խնդիրը այստեղ է։ Լավ, եք մի անգամից նայենք Մատթեոս ավետարան եւ մի ուրիշ առակ ասեց։ Նախ ասեմ, որ Մատթեոս ավետարանի 13-րդ գլխում Հիսուսը պատմել է 7 առակ։ Համաձայնվեք, որ դա բավականին շատ է, բայց այդ առակների 7-ից 3-ը միայն ցորենի եւ հասկի մասին է։ Նշանակում է 7 առակից 3-ը, եթե մի թեմայի մասին է, նշանակում է դոմինանտը 13-րդ գլխում ցորենների եւ արտի մասին պատգամն է։ Մի ուրիշ առակ ասեց նրանց առաջին դրավ, նրանց դեմը դրեց եւ ասեց. երկնքի արքայությունը նմանվացավ մի մարդի, որ իր արտումը բարի սերմ ցանեց։ Մի մարդ բարի սերմ ցանեց։ Եվ մարդիկ քնելիս նրա թշնամին եկավ ու ցորենի մեջ որոմներ ցանեց։ Որոմը դա վույդ բառը չէ։ Որոմը վույդը չէ։ Վույդը մոլախոտ է, բայց որոմը պատկանում է, որովհետև խնդրում եմ վերնագիրը նայեք։ Ես վերնագրի մեջ շտկում եմ արել։ Սա թերս բառն է։ Որոմ, սա վույդը չէ։ Վույդը ավելի մոլախոտ է։ Սա ցորեն ազգին է պատկանում։ Լավ, շարունակենք մեր պատգամը։ Եվ մի մարդ քնելիս նրա թշնամին եկավ եւ ցորենի մեջ որոմներ ցանեց եւ գնաց։ Եվ երբ որ խոտը բուսավ ու պտուղ տվավ, այն ժամանակ որոմներն էր երևացին։ Ես ասած բան չեմ ցանել։ Հաջորդը Լավ, այստեղ կանգնենք, հետո ենք շարունակելու։ Ուրեմն մինչև այս պատգամը կավարտեմ, ես կհասցնեմ իր ավարտին, մի հատ միջանկյալ մի բան եմ ուզում, մի համար եմ ուզում կարդանք, որ հասկանանք տարբերությունը այս որոմի եւ ցորենի։ Երբ ես եկեղեցի մտա եւ մինչ իմ բարձրախոսը կմիացնեին, ես մի հատ փոքրիկ կարճ ժողով ունեցա որոշ պատանիների հետ։ Եվ համարյա նման բան սովորացրեցի իրանց, կարճ ժողով ունեցա։ Մեր երեխաները մեծանում են
եւ ոնց որ դուք եք մեծանում ունեցել երեխաները եւ ոնց որ ձեզ կարող է հետապնդել որոմը, կարա տենց հանգիստ հետապնդի իրանց։ Նայեք ինչ խոսեցի։ Հովանես ավետար առաջի թուղթը Հովանեսի հետեւյալն է ասում։ Նայենք Հովանես, ահա, որովհետեւ սա է այն պատվիրանը, որ սկզբից է լսեցիք, որ իրար սիրեք։ Պատահական չէ, որ առակի մեջ ես ուզում եմ, որ այս մասը տեսնենք, որովհետև վստահ եմ, որ դու գիտես, որ որոմը սիրել չգիտի, որովհետև հիմա կկարդանք, կշարունակենք Մատթեոսը կարդալ, Հիսուսն ասում է, սա ում ձեռքի գործն է, սա չի կարող մարդի գործ լինել, սա չի կարող Աստծո գործ լինել, որ արտի մեջ ցանած ծորենի կողքը հանկարծ որոմ աճի։ Հիսուսը զգուշացնում է եւ Հովանես իր թղթերից գրում է, որովհետեւ այս է պատվիրանքը, պատվիրանքը 10 է, բայց Հովանեսն առանձնացնում է հետեւյալը, որ սկզբից լսեցիք, ասում է, որ սիրեք իրար։ Ես մի բան գիտեմ, ում որ դու սիրում ես, նրան վնասում ես։ Տեսեք, որ ամեն ինչը տեղից է սկսվում։ Քեզ որոմը վնասում է, որովհետեւ որոմի էության մեջ չկա սերը։ Քեզ որոմը ջարդում է, քեզ որոմը գայթակղություն է պատճառում, որովհետև ինքը որոմ է, որովհետև իր միսիան որոմի գործն է, փաթաթվի, խեղդի, ճնշի, որ դու մեռնես։ Բայց այստեղ ասում է, այն որ լսեցիք սկզբից, գիտեք որն է պատվիրանը, սիրեք իրար։ Ամենացավալինն է, որ կարող է մարդը այս խնդիրը դաժանեն իր սեփական տանը։ Սերը հեշտ է սիրել ուրիշների, լավն էր, այդ քուրը շատ սիրեցի իրան, 20 րոպե հետո նստել ես, մի հատ լավ կոֆե եք խմել, մի քիչ չանա եք արել իրար, այդ լավն էր, բա ինչ էր։ Ոչ ասեց աշկիտ վերևում կա, ոչ էր ոչ մի բան, լավն էր։ Այտենց բոլորը լավն են մեր համար, բայց լավը մեր համար պիտի սկսվի տանից։ Պիտի տանից սկսվի սերը։ Պիտի տան անդամների նկատմամբ լինի սեր, հարգանք, իրար ընդունել, իրար սիրել, յոլա տանել, ինչու ոչ։ Հատուկ ճամբարներ չեն խրգելու տանային անդամներին, որոնք իրենց լավ չեն պահում։ Միգուցե այդ մարդկանց հատուկ է թույլ տվել Աստված, որ ցորենի դաշտում այդ մարդը քո կյանքում գա։ Բայց հիմա նայենք, տեսնենք ինչումն է բանը, հետ ենք վերադառնում Մատթեոս ավետարան, որտեղից կանգնեցինք, այնտեղ էլ շարունակում ենք։ Եվ տան տիրոջ ծառաները մոտ գալով ասացին նրան, սա այն անձնավորությունն էր, որ ցորեն էր ցանել, գնացե պարկե քնել էր, առավոտ վեր կացավ ու տեսավ, որ ցորենի մեջ ուրիշ մի բան է ցանած։ Եվ տան տիրոջ ծառաները մոտ գալով ասացին նրան. «Տեր, միթե դու քո արտումը բարի սերմ չցանեցի, ապա ինչ տեղից էս որոմները դուրս եկան»։ Նա էլ ասաց նրան. «Թշնամի մարդ է դա արել»։ Ծառաներն էլ ասացին նրան. «Հիմա կամենում ես գնանք քաղենք նրանց, դուրս հանենք»։ Ինչ ասաց Հիսուսը։ Կամենում ես անենք։ Դեռ ոչ, ասեց, ես մի քիչ հետո կվերադառնանք դրան։ Ձեր չտակ, ասեց, թող սրանք իրար հետ աճեն։ Ինչու՞։ Որովհետև իրանց աճելու առաջի փուլում ցորենը եւ որոմը շատ նման են իրար։ Շատ նման են իրար, բայց ինչումն է այստեղ խնդիրը։ Եկեք մի հատ նայենք ինչ է իրանից ներկայացնում որոմը, որ մի փոքր ավելի լավ պատկերացում ունենանք, ինչ է նշանակում որոմ։ Եկեք նայենք։ Որոմը ծաղկավոր բույսերի եվրասիական ցեղ է, հացահատիկային ընտանիքի։ Սրանք հիմնականում մարգագետային բույսեր են եւ դաշտային մոլախոտներ, բայց իրանք հացահատիկային սերմերին են պատկանում ու երբևիցե եղել է, որ դաշտ եք գնացել, բան նկատել եք, մի բան կպավ ձեր շորին, հասկ կպավ ու ծակում է։ Նկատում եք, որ ինքը ցորենի տեսք ունի, բայց որ ուզում ես ուսումնասիրես, նկատում ես ցորեն չի։ Ինչ խափուսիկ բան կա։ Հիմա ցորենա թե ցորեն չի, չես կարողանում տեղը բերել, բայց տեսքով ցորենի նման է, ինչ որ ասած հասկեր ունի, այս բեղիկներից էլ ունի իր վրա, շատ նման է, բայց երբ որ ավելի խորն ես ուսումնասիրում դրա էությունը, հասկանում ես, որ սա ընդհանրապես ցորեն չէ։ Եվ Հիսուսն ասել, զգուշացեք, դուք դաշտում եք, որոմը ձեր կողքին է։ Որոմը ձեր կողքին է։ Լավ, ինչով է վտանգավոր որոմը, եկեք սա նայենք։ Նախ նկարները նայենք, շատ իզուր, սա է, որոմը և ցորենը նայեք, մի փոքր խնդրենք, որ մեծացնեն, տեսեք ինչ նման են։
ասեք բավականին լուրջ նմանություն ունի։ Երբ են սրանք կարողանում իրարից տարբերվել, ոնց է լինում, որ գյուղացին, որը ցանել է իր սերմը, ակնկալել է ծորեն, հանկարծ հայտնվել է որոմը, ու ոնց է հասկանում, որ որոմն է սա, եւ սա ունի ժամանակ քաղելու։ Սրան չի կարելի իր ծաղկման առաջին ստադիայում, առաջին ժամանակում փոկել, որովհետև իր պալարները փաթաթված է ծորենի վրա։ Հիսուսն ասաց, եթե հանկարծ ուզանաք որոմին առանձնացնեք ծորենից, ծորենին էլ հետնեք փոկելու։ Դրա համար թողեք։ Ինչու՞։ Ասես դրանք ժամանակ ունեն, երբ որ կհասունանան, այ հասունացման ժամանակ սրանք կերևան իրանց տեսքից։ Ասաց ծորենը, ինչ է, գեղեցիկ չոր ոսկեգույն արտեր։ Իսկ գիտեք որոմը ինչի է վերածվում։ Որոմը սևանում է, չորանում, փչանում ու թափում։ Եկեք նայենք ինչով է վտանգավոր որոմը, նայեք։ Ես դեռ հələ հոգևոր մասին չեմ անցել։ Ինչով է վտանգավոր որոմը։ Որոմի հատիկներում արկա է բորբոսը, որտեղ բորբոս Աստվածաշնչում դա մեղքի խորհուրդն է, որը թունավոր է եւ ուժեղ, ուրեմն կոնցենտրացիաներում, որ կոնցենտրացնում են, բացասաբար է անդրադառնում հացահատիկային բույսերի, մարդկանց ընտանի կենդանիների վրա, որովհետև եթե հանկարծ դրա բորբոս ընկավ մարդու ներսում, ինքը մահվանառիթ կարող է դառնալ, այդքան վտանգավոր է որոմը։ Հիսուսն ասեց, զգուշացեք, դուք դաշտում եք, եւ ծորենի կողքին միշտ կլինի որոմը։ Շատ լավ։ Որոշ երկրներում որոմին անվանում են կեղծ ծորեն, բայց անվանում են ծորեն, թեկուզ կեղծ ծորեն, անվանում են, որովհետև վաղ շրջանում ես ասացի նրանք իրարից չեն տարբերում, տարբերվում են միայն հասունացման ժամանակ։ Հիմա եթե ես սա նայեմ, որ Հիսուս այդ ծորենը հավատացյալներին էր ասում իր ժողովրդին, եւ որոմը ինչ որ մի օտար բան, որ կապ չունի իր դաշտի եւ իր ծորենի հետ, ապա ես կարող եմ հասկանալ, ոնց կարող են եկեղեցում տարբերել ծորենը որոմից։ Ոնց կարող է տարբերվել որոմը ծորենից, նայեք, հիմա մեկը կարող է ինձ հարց տալ, հնարավոր է որ արդյոք սատանան նույնպես գա եկեղեցի, բայց էլ ոնց։ Ես ասացի որտեղ ծորեն, այնտեղ որոմը։ Չէ, ուղղակի չի գալի եկեղեցի որ ապաշխարի, ես կյանքում չեմ տեսել մարդկության պատմության արարման օրվանից մինչև այսօր մի հատ սատանա ապաշխարի։ Սատանա, ես խոսում եմ հոգևոր էակի մասին։ Ասենք մարդկա, ասենք տան անդամին ակոչում սատանա, չեմ ասում ինքը ապաշխարելու է, ինքը հնարավոր է ապաշխարի, բայց ես խոսում եմ սատանայի մասին։ Դուք տեսել եք սատանան ապաշխարի։ Ինչ ունի անելու հավատացյալների մեջ։ Գալու է նստի պատգամ լսի, որ ապաշխարի, գալու է այս պատգամից ինչ-որ մի բան առնի իր համար, ոչ։ Գալիս է նրա համար, որ հիմա ինչ որ դու լսես, սաղ վեկալի քեզանից։ Նա այսօր այստեղ քեզ հետ միասին է եկել, գիտես։ Քո հետևից է եկել։ Հիսուսն ասաց, որտեղ ծորեն է, որտեղ ծորեն է, վերջացավ գնաց ուրեմն նա քեզ հետ միասին է եկել։ Եկել է նրա համար, որ այս ժամերը երբ որ անցկացնես, վերջացնես, դուրս գաս հարցնեն ինչի մասին էր, ասել, այն ծորեն մորենի մասին էին, բա հալա որն էր այդ իմաստը, տնային խմբակներում մեկը կիրակնորյա խոսքը կասի տեղը կբերեմ։ Բայց դու ստեղ էիր արդեն։ Եթե վերագրեմ նրան, որ ծորենը հավատացյալն է եւ որոմը դա ոչ հավատացյալը, ապա կարող եմ ասել սրանց երկուսի տարբերությունը դուք կտեսնեք սրանց հասունացման ժամանակ։ Երբ ծորենի կյանքում գալիս է, դեռ հələ ծորեն չի, ասենք դեռ հələ չի դարձել Աստծուն, երբ իր կյանքում գալիս է մի հատ ժամանակ, որ պետք է իր սիրտը մարդը տա Աստծուն, հետ է գնում նրա մեղավոր բնությունը եւ առաջ է գալիս իրական նոր կյանքը, սա վերցրեց դա, սա ընդունեց Հիսուսին, գնաց առաջ, ընդունեց, որ ինքը Աստծո դաշտի ծորենն է, սկսեց կերակրվել Աստծո խոսքով, աճել պարարտ հողերում, խնդրել ու մուրալ Տիրոջից անուշ ջրեր, որ թարմացնի, ակտիվացնի իր կյանքը, բայց նա որ որոմ էր, հետ մնաց, որովհետև ասացի, որոմը չի կարող ապաշխարել, որոմը չի կարող դառնալ ծորեն։ Մենք ուզում ենք իմանանք ով է որոմը, որտեղ է նա։ Գիտեք, որոմներ կան ձեր կյանքում, որոնց հետ դուք աշխատում եք, ձեր աշխատանքի վայրում կան մարդիկ, որոնք ընդհանրապես չեն ուզում ձեր Աստծո անունը լսել, որոմներ կան, որոնց հետ կարող եք գնալ հարսանիք, պարեք, երգեք, միևնույն սեղանում նստեք, ուտեք, խմեք, ջան ասեք, ջան լսեք եւ այլն, բայց ինքը իր էության որոմը։
Երբ որ ասում ես, որ դու դարձի ես եկել, ու երբ որ դու ասում ես, գիտես, ես արդեն վերստին ծնված եմ, ես գնում եմ եկեղեցի, կգաս գնանք եկեղեցի։ Մի հատ իր դեմքին նայ։ Այլակերպվում է ամբողջովին իր դեմքը, երբ դու խոսում ես, արի գնանք եկեղեցի։ Եղել է տես դեպք, որ մեկին ասես արի գնանք եկեղեցի, հենց տեղում այլակերպվի դեմքը։ Մի քիչ առաջ իրար հետ նստած հարսանիքում էիք, ասացիր սևիկրան կտաս, որտեղ տեսար նստելա սևիկրայի վրա, մտածեցիր մի քիչ մեր սեղանին, հալելույա։ Դրանց սևիկրա կերակ, սևիկրայի մասին էիք խոսում, լավ էլ բնական իկրա է, տեղեր կա, որ հարսանիքի տեղը ոնց որ մի քիչ սուտ իկրա են դնում, մի օր հանդիպել եմ սուտ իկրայի, մի խոսքով, այտենց կերել եք իրար հետ, հետո ասել ես, լավ էլ մուզիկա է, վերթանանք պարենք եւ այլն։ Տարել ես որոմի հետ, կերել ես որոմի հետ, աշխատել ես իր հետ, բայց հենց խոսքը գնացել է հավատքի մասին, նկատի դեմքը ամբողջովին փոխվում է։ Աստվածաշնչում մի հատ խոսք կա, ասում է ամբարիշտը, մարդիկ կան, որ ես դռնից ներս ես մտցնում, 15 րոպե հետո կարող է դուրս գա գնա, գիտեք ինչու, որտեղ կատարվում է Աստծո խոսքը, որ գրված է, ամբարիշտը չի կարող կենա Աստծո ժողովրդի մեջ, դա գիտեք ինչ ցուցանիշ է։ Չի կարողանում, գնաց, իր գործով գնաց, իր տուն գնաց, իր կյանքին գնաց, չի կարող մնա։ Մարդիկ կան, որ ասում են, գիտեք, ես չեմ կարող եկեղեցում նստեմ։ Խի, ամբարիշտ սիրտ ունի։ Ամբարիշտ սիրտ ունի։ 2 րոպե նստացում ես կողքում բացատրում ես, սա մեր PowerPoint-ն է։ Այսօրվա պատգամի վերնագիրն է, կյանքը որոնների հետ միասին եւ այլն։ Նայեց մտածեց Այսի մի խոսքով մի հատ էլ համար գնաց եւ այլն, մի հատ էսա ես դուրս գամ գալիս եմ, գնաց ու էլ չկա։ Չի կարա որոմը մնա դահրիճում, չի կարա որոմը մնա, բայց որոմը կարա գա կյանքը փչացնելու համար։ Որոմը կարա գա ու պալարներ ունի ինքը։ Ինչու Հիսուսն ասեց ձեր չտակ, սպասեք։ Թող երկուսը իրար հետ աճեն, հետո այն ժամանակ, որովհետև իրանք համ նման են, համ էլ որոմը ծորենի կողքին աճելուց անպայման իր պալարները հավաքում է ծորենի ցողունի վրա ու սկսում է խեղդել։ Կա մարդիկ, որ ձեզ նեղում են։ Որոմն է։ Լավ, պիտի մի հատ Մատթեոս ավետարանին նորից հանդիպենք։ Ես կարծում եմ Ստեփան ունի ասելու Մատթեոսը։ Այն ժամանակ Հիսուսը ժողովուրդներին թողնելով եկավ տուն, պատմեց, ասեց բոլոր 7 առակները, չգիտես ինչու աշակերտները այս մի հատ առակի վրա կանգ առան։ Որոմի եւ ծորենի առակի վրա կանգ առան եւ գնացին Հիսուսի հետևից իր տուն, ասում է, ավարտեց, վերջացավ, գնաց իր տուն եւ նրա աշակերտները նրա մոտ եկան եւ ասացին. «Մեկնիր մեզ արտի որոմների առակը»։ Նա էլ պատասխան տվավ եւ ասաց նրանց. «Բարիսեն ցանողը դա մարդի որդին է ինքը։ Դու Աստծո սերմի արդյունքն ես»։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Դու այն ծորենն ես, որ Աստված ակնկալում է քո հասունացման ժամանակ, երբ որ արդեն հասունացել ես, պիտի ամբարներում ժողովիկ ես, պիտի տուն տանի։ Ասում է այդ բարիսեն ցանողը մարդի որդին է, Հիսուսն է։ Արտը աշխարհն է։ Ես ասացի զգուշացիր դու աշխարհում ես, դա արտ է, որի մեջ կլինի եւ ծորեն եւ որոմ, աշխարհն է։ Եվ բարիսերմը նրանք են, որ արքայության որդիներն են, որոմները չարի որդիներն են։ Ստեղ բարձացինք մի քիչ մի բան, բայց ես խոստանում եմ քեզ վերջում անունով ասել ով է որոմը։ Ասած որոմները չարի որդիներն են։ Ամեն չարություն անող չի կարող կոչվել Աստծո որդի, հանկարծ չսխալվեք։ Լսում եք, ամեն չարություն, գիտեք, կարող է մարդը սայթաքել, մի սխալ արեց, մի բան ասեց, զղջում է իր ասացի համար, տերների եւ այլն, դա մեկ այլ բան է, բայց ապրել չարություն գործելով, դա մարմնի որոմների արտադրանք տալ է։ Հիսուսն ասեց, որոնք են մարմնի գործերը՝ շնություն, պոռնկություն, ագահություն, մարդասպանություն, բամբասանք, այդ ամբողջը արտադրվում է թե չէ։ Ասեց, որ բորբոս է արտադրում, բորբոս ունի իր մեջ որոմը։ Ես չեմ կարծում, որ հավատացյալը, որ թվարկածս բաների մեջ է, նրան կարելի է կոչել հավատացյալ։ Չկա տենց բան։ Ասես, բայց դրանք միշտ ձեզ հետ կլինեն։ Դրանք մինչև ձեզ հետ կլինեն։ Հիմա լսեք, ունենք կարդալու մի բան։ Լսենք։ Եվ թշնամին, որ նրանց սերմեց, սատանան է։ Սատանան է։ Եվ հունձքը աշխարհի վերջն է։ Եվ հնձողներն էլ հրեշտակներն են։
Արդ ինչպես որովհետև հրեշտակներն են ձեզ տուն տանելու։ Ցորենին տունը վերադարձնելու արտիտերերին հրեշտակները ամեն մեկիդ, որի վրա կարգված կա, ում վրա կարգված կա հրեշտակ, ձեզ հավաքելու են, ձեզ տանելու են, մեզ բոլորիս Աստծո ժողովրդին, այդ ցորենին ամբարներ պիտի տանել։ Ինչ է անում գյուղացին, որ ցորենացանում ինչ է անում։ Այդ ամբարների սպասում է, որ երբ հասունանա բերքը, որ ամբարներ տանի, որ հետո ինչ անի, որ դրա բարը ուտի, որ այդ ցորենին ճաշակի։ Նա գնալուց առաջ մեզ ասեց ճաշակեցեք եւ տեսեք որքան քաղցր է Աստված։ Եվ մենք ճաշակեցինք ու տեսանք որքան քաղցր է նրա խոսքը։ Բայց Հիսուսը եկել ամրասի, օր կա որ քեզ եմ ճաշակելու։ Արդ ինչ որ որոնները Արդ ինչպես որ որոնները հավաքվում են եւ կրակով այրվում, այնպես կլինի աշխարհքիս վերջում։ Մարդի որդին կուղարկե իր հրեշտակներին, պարզ է սարակը հրեշտակներին, եւ նրանք արքայությունից կհավաքեն բոլոր գայթակղություններն ու անօրենություն գործողներին։ Հետո եւ կգցեն նրանց կրակի փռան մեջ, այնտեղ կլինի լաց եւ ատամների կրճտոց, այն ժամանակ արդարները կծակեն ինչպես արեգակը իրանց հոր արքայության մեջ, ով որ ականջ ունի թող լսի։ Եղնիկի նկարը հիշում եք։ Մի հատ էլ դնենք այդ եղնիկին։ Ըստ միամիտ դեմքով, լոշտակ ականջներով։ Ինչ լավն է։ Ինչ լավն է։ Էսի չենք մոռանա։ Չէ։ Հիսուսն ասեց, ով ես եղնիկի պես ականջ ունի, հոպ, վերցնի, լսի եւ իմանա, խոսքը լսել պետք չէ միայն, խոսքը պետք է կիրառել, որ քո կյանքը դառնա հատնտիր ցորենի կյանք։ Դուք երբևիցե եղել ա, որ ցորենը այն փափուկ շրջանում ատամի տակ դնեք։ Հա, կասես բաստեղ եղել ա, ասես, զգացել եք ոնց է ճտում, ու մեջից կաթադուս գալի, այս համն է ուզում Հիսուսը քեզանից առնի։ Ամեն, հալելույա, շատ լավ, ով որ ականջ ունի, թող լսե, շատ լավ, սա այսպես, այո, շատ լավ, սրանց մասին մենք արդեն խոսեցինք և ուզում եմ հիմա մի բան նայենք, մի հատ նայեք, ասում է, որոնները, որ ցանեց, չար մարդն է, նայեք, եկել է գիշերվա կեսին ցանել է, տեսեք, հակառակորդը գիտի ոնց բռնի քեզ, հակառակորդը գիտի երբ բռնի քեզ, հակառակորդը գիտի քո թույլ տեղերը որտեղ է, նա գիտի ում միջոցով քեզի գայթակղեցնի, նա գիտի ում օգտագործի որ քեզ հունից դուրս անի, նա գիտի ում օգտագործի որ քո կյանքը տարուբերանքի վերածի ուղղակի, հա? Հակառակորդը գիտի ինչպես աշխատի քո դեմ։ Ասում նա գիշերով եկավ։ Մեկ եկել է գողի պես, սերմը տեսեք ցանել է, մինչ տանուտերը քնած էր, արտը պղտորել է և գնացել է։ Ես ուզում եմ այստեղ քեզ մի բան ասել։ Միթե բոլոր սերմերը, որոնք Ադամից են, որոնք չարից են մեր ներսում, միթե դրանք խավար չեն ներկայացնում։ Ամեն գիշեր սիրողը դա խավարի որդի է։ Գիշերվա մեջ են լինում անդուր, կեշ-մեշ բաները, նայեք գրված է, և երբ որ բոլորը քնած էին, գիշերն օգտագործեց, ինչու որտև ինքը խավարի ոգի է, գիշերն օգտագործեց։ Հիմա պետք է հետևյալը լսենք, մեզ պետք է սովորել ապրել որոնների հետ։ Դու չես կարող գնաս մի հատ արտի մեջ վրան խփես, նստես մեջն ասես ուզում եմ սուրբ ապրել։ Որոններից ազատ չես կարող, դու պիտի միշտ իրենց մեջ լինես։ Հիսուսն ասեց, որ մեջը կլինեք, մեջը։ Մեզ պետք է սովորել ապրել որոնների հետ։ Մենք ստիպված ենք լինելու նրանց կողքին։ Միևնույն դաշտում ապրել չարության կողքին, իմանալով հանդերձ, որ մենք այս երկրի վրա ժամանակավոր ենք։ Մի օր է գալու, որ մենք գնալու ենք։ Մի օր է գալու, որ որոնն ու ցորենը անպայման անջատվելու են իրարից։ Մեկը գնալու է Աստծո ամբարները, մյուսը վառվելու է։ Պարտադիր վառվելու է։ Դրա համար մենք մի քիչ խաբված ենք ժամանակի վրա, մի քիչ խաբված ենք Աստծո շնորհքի վրա, մի քիչ խաբված ենք նրա ներման վրա, Աստված կների, բայց ես ուզում եմ քեզ ասել, ինչ է պետք է ռոզել եկեղեցում,
եթե ոչ հետևյալը չի կարելի խաղալ մեղքի հետ, միգուցե դու այլևս ժամանակ չունես։ Միգուցե քո ժամանակը այդ հարցում վաղուց սպառված է։ Այո, վաղուց սպառված է։ Ուզում եմ մի բան տեսնենք Ղուկաս ավետարանից, որոմին եմ ուզում ցույց տալ հավատացյալների մեջ։ Հիմա ավելի եմ մոտենում, որովհետև պատգամի խորը մասը այստեղից է կարծում եմ սկսում։ Իմ կարծիքով։ Ղուկաս ավետարանի 4-րդ գլխի ուրեմն 33-ից 35-ում կխնդրեմ, որ նայես հետևյալը։ Եվ ժողովարանում ուշադիր նայ, որտեղ եկեղեցում։ Ասում եմ, եւ եկեղեցում մի մարդ կար, պիղծ դևի ոգի ուներ։ Եկեղեցում մարդ կար, պիղծ ոգով բռնված, դև ուներ։ Եվ մեծ ձայնով աղաղակեց եւ ասեց. «Թող տուր», դևն խոսում Հիսուսի հետ։ «Ինչ բան ունես մեզ հետ»։ Հիսուսն ազովրեցի, նա անունով էլ ասում է իրան։ «Եկար որ մեզ կորցնես, գիտեմ քեզ, դու ով ես, դու Աստծո սուրբն ես»։ Հիսուսը սաստեց նրան եւ ասաց. «Պապանձվիր եւ դուրս եք դրանից»։ Եվ դևը նրան գետին զարկեց, մեջտեղը դուրս եկավ նրանից եւ ոչ մի վնաս չտվավ նրան։ Ով էր որոմը։ Սատանան։ Ուզում եմ որ իմանաս, որ Պողոսը մեզի թանկարժեք դաս է սովորեցրել։ Մեր պատերազմը մարմնի եւ արյան մեջ չի։ Մինչեւ այս պահը քանի մարդ տունը տեսավ իմ ամուսինը մեր տան որոմն է։ Աղջիկս մեր որոմն է, տղեն մո որոմ։ No, ոչ քո տղան է որոմ, ոչ քո ամուսինն է որոմ, դրանք բոլորը Աստծո ստեղծագործություններ են։ Օր կգա մի օր իրանք դարձի կգան, որովհետև Աստված չի արհամարելու քո աղոթքները, որովհետև Աստված չի ոտնահորելու քո ծոմերը, որովհետև Աստված չի անցնելու քո արցունքների վրայի։ Ուղղակի մի օր Աստծո սպասած օրը, նշանակած օրը։ Փաստորեն նկատեցիք, որ ժողովարանում էր, եկեղեցում էր դևը, բռնել էր մարդուն, պալարները փաթաթվել էր, ինչպես որոմինը փաթաթվում է ցորենի վրա, փաթաթվել էր այդ մարդու վրա, ինչ արեց Հիսուսը, գեղեցիկ ազատեց, որովհետև արդեն այնքան էր հասունացել այդ դևը, որ դուրս եկավ մեջից եւ սկսեց խոսել, ակուրատնի Հիսուսը դուրս անել եւ գրված վնաս չտվեց, որովհետև մաստեր է ինքը։ Հալելույա։ Ես ուզում եմ այս առիթով մի բան ասել, երբ որ մեկի համար աղոթում ես, ես այստեղ երբևիցե որևէ մեկին դա չեմ ասել, բայց մի անգամ մի առիթով ես դա նկատեցի, զգուշ եղի մարդուն չասելու մեջդ դև կա։ Դու չգիտես այդ մարդու հասունությունը թույլ տալիս է, որ քո խոսքը սիրով լսի։ Որովհետև կարող է ինքը դեռ առաջ անգամ այդ բառը լսելու, ոնց իմ մեջ դև կա։ Ինձ մեկը ասել քո մեջ դև կա, ես մինչև հասնեի ավտոն արդեն կփռվեի գետնին։ Չէի մանես այդ դևին հիմա ոնց տանեմ նստեմ ավտո։ Կոմետի մեր տունա գալու ոնց ենք անելու։ Ոնց ընկնեմ դրա հետևից բռնեմ դրան։ Վերջում ես կարծում եմ ես կխելագարվեի իր ձեռը, որովհետև հակը հիշեի մեջը դև կա, ոյ Աստված ջան, այդ ոնց անեմ դրան։ Սոդայա ջրով է դուս գալի, էդի ոնց է դուս գալ։ Մնացած մեթոդները էլ չեմ կրկնում, չեմ ասում։ Այդ ոնց դրան ոնց անեմ։ Ինչ ճանապարհով դրան հանեմ։ Զգուշ մնա ինչ ես խոսում։ Քո դեմ նստած է Աստծո աղջիկը եւ Աստծո տղան։ Եվ մեր կռիվը ու մեր պատերազմը դա սիրո պատերազմ պիտի լինի։ Դու կարողացի հասկանալ նախ զգա քո իշխանությունը թույլ է տալի, կարողանում ես անգիստ ասես եկ քեզ համար աղոթեմ։ Եկ այն ոգին որ տանջում մի հատ կարելի է ուրիշ ձև խոսել։ Այն հոգին որ տանջում է քեզ քույրս կամ եղբայրս, եկ ես աղոթեմ դրա դեմ։ Քո մեջ դև կա։ Վերջացավ, ես կխելագարվեի կգնայի տուն։ Մի հոգի եթե թույլ եղավ, այդպես կարող է, գիտեք, ընկալել այդ ամեն ինչը։ Մի քիչ պետք, տեսեք, այդ անձնավորության հետ Հիսուսը չխոսեց։ Չասաց, այ մարդ, հələ էսյան արի, այն վերջին նստած, քո մեջ դև կա, էսով, էս ինչ հյուրա մեջիցդ խոսում, էսով է ելույթ ունենում մեջիցդ, որ խայտարակվեր այդ մարդը։ Հիշեք, Հիսուսը sense բնավորություն չունի, նա երբեք չի խայտարակում մեզ։ Նա երբեք քեզ պուբլիչնի չի ցածրացնի։ Երբեք, որքան էլ դու վատն ես, որքան էլ դու մեղավոր ես, նա երբեք քեզ հասարակության մեջ չի խայտարակի։ Որովհետև Պողոսը մեզ մի բան է սովորացրել, նաև Պողոսը, որ մեր պատերազմը մարմնի եւ արյան հետ չէ։ Քո պատերազմը մարդու հետ չէ։ Ցանկացած մեկը շանս ունի դրսի գալու։ Ցանկացած մեկը, եթե մարդ է, պոտենցիալ ունի ծորեն լինելու։ Հասկացանք, որ ծորենը, դա մարդն է։ Որոմը դա դևն է։
Հասկացանք սա, խնդրում եմ որոմին չնայես որպես մարդու։ Մի բան եմ ուզում նայենք, նայի սրան, այս երիտասարդին որտեղից գտա երեք։ Ուրեմն նայեք հին ժամանակներում հիմա պարկաստու տեխնիկան այնպես է զարգացել, որ աշխատանքից անում են աշխատողներին, բերում են դնում են ռոբոտներ, քո փոխարեն իրանք են արդեն աշխատում, բայց այն ժամանակ ամեն բան առանց տեխնիկա էր, եւ եթե գալիս էր հասնում էր, նկատեք ցորենը դեղին է։ Եկել է աշունը եւ ցորենը պետք է հավաքվի արդեն, վերցնում էին աշխատավորները, կալսում էին, ասենց կալսել, այտենց Փունջ էին անում, ալելույա։ Մի խոսքով գնացի ամենաբարդ բառը գտնելու։ Ուրեմն փնջերով հավաքում էին ցորենը, ինչ է պատրաստվում այս մարդը անել, գիտեք։ Սա ցորենի ամենաանբաժան աշխատանքն է, որ անում է, եւ այս գործը անում է նաեւ Հիսուսը։ Խփում է ցորենը գետնին կալի հատակին, որտեղից հավաքել է, որպեսզի հենց այդ նույն կալի հատակում, որտեղ իր ճիշտ տեղն է, թափի ցորենից որոմը, թափի ցորենից վատ նյութականությունը մնա կալի հատակում, որովհետև ծննդոց գրքում Աստված ասել, դու կխածես նրա կրունգը, ու այլ ամենտեղ շես բարձանը, որտեղ քո տեղը գետնի վրա է, վերադարձնում է որոմին այնտեղ, որտեղ իր ճիշտ տեղն է, կալի հատակի վրա։ Երբեմն մենք անցնում ենք փորձություններով, մենք որպես ցորենի հասկեր, Աստված մեկ այս կողմ, մեկ այն կողմ, մեկ այս կողմ, մեկ այն կողմ, կալի հատակին է խփում, որպեսզի քո մեջից փորձությունների պատճառով քո մեջից դուրս գա վատ նյութականությունը։ Ասացի որոմը, որ փաթաթվում է ցորենի վրա, երբեմն այդ իր մեջի այդ նյութերը, այդ իր մեջի այդ բորբոզվանը կապցնում է նաև ցորենին։ Եվ աշխատավորները վերցնում են ցորենը հասկերով, հարվածում են, տեսեք գետինահակին ցորեն կա, նկատում եք, խփում են գետնին, ցորենը առանձնացնում է դարմանից ու դարմանը շպրտում են այն կողմ, ինչ ասաց Հիսուսը, որ վառվի։ Ուզում եմ սա նայես, որ վառվի։ Ես ուզում եմ, որ ես լինեմ ամբարներում։ Ես ուզում եմ, որքան էլ Աստված փորձի իմ բնավորության գծերը շտկել, թող շտկի, որովհետև ոչ թե Աստված իրավունք ունի շտկելու, այլ ես տեղ ունեմ շտկելու, իրավունքն էլ հետը։ Ամեն։ Որքան ուզում է Տերը թող մեզ շտկի, մենք շտկվելու տեղ ունենք։ Ամեն։ Եղբայրներ եւ քույրեր համաձայն եք ինձ հետ։ Որքան ուզում է թող Տերը շտկի, բայց մենակ ամբարների մեջ լցնի, ու վերջում մեզ տուն տանի, ամեն։ Մենք բոլորս անցնում ենք դժվարություններով։ Աստված որոմին թույլ տվե, որ խեղդի քեզ, մի քիչ նեղացնի քեզ, հա։ Ատենցա թե չէ, մենք բոլորս ունենք մեր կյանքում որոններ, որ մեր կյանքը դժվարացնում է։ Ալելույա։ Շատ լավ, որոմին կովն էլ չի ուտում, կովի ճաշակ պետք է ունենալ։ Կովնը չի ուտում որոմը, որովհետև խեղդում է, որովհետև ես նկարացույց տվեցի այն վտանգավորը կենդանիների համար, այն ինքը շատ վատ բան է, բայց ամենամեծ վտանգը որն է մեր հետ է։ Եվ մեր կյանքը անցնում է նրանց կողքին։ Եվ պետք է իմանալ, որ այդպես կլինի մինչև աշխարհի վերջ, նրանք միշտ մեզ հետ կլինեն։ Միշտ, ինչա պետք է անել։ Նախ պետք է քեզ զգաստանալ, քեզ պետք է զգուշանալ, եւ պետք է հասկանաս, որ նա որ փաթաթվել է քո վրա, նա որ նեղացնում է քեզ, նա որ տանջում է, ով որ գայթակղեցնում է, ում միջոցով դու ցավ ես ապրում, ում միջոցով դու լաց ես լինում, ում միջոցով դու երեսի ծեծ կրտանք ես ստանում, դա թույլատրված է։ Որովհետև գիտեք, որոմը մի հատ լավ բան է անում ցորենի կյանքում։ Այդ Հիսուսը հաստատ թողել է իրան այդ գործը անի։ Մինչև աշնան վերջը, երբ ցորենն ամբողջովին կհավաքեն ու կլցնեն ամբարները, այս որոմը չգիտի, որ Աստված ամեն բան բարի գործակից է սարքում Աստծուն սիրողների համար։ Այս որոմը փաթաթվում է ցորենի վրա եւ ամեն հարված, որ գալիս է, փոթորի քամի սաղ իր վրա է վեկալում։ Ամեն։ Հալելույա, փառք Հիսուսին։ Նա երբեք իր թանկարյունով գնված որդիներին հենց այնպես քամու բերան չի տա։ Այո, քո վատ նյութականությունը կմաքրվի կալի հատակում։
Իմ եւ քո կյանքը կփոխվի կալի հատակում, աղոթքներով, աղաղակելով, Տիրոջ երեսը փնտրելով, վայր ընկնելով։ Ես օրեր եմ ունեցել, երբ որ ծոմապահություն եմ վերցրել եւ իմ ծոմն անցել է հատակի վրա։ Երեսնի վայր ես պարկել եմ օրերով գետնի վրա։ Չգիտեմ ինչ որ մեկը ունի այդպիսի փորձառություն կալի հատակի վրա պարկել եւ ես օրերով պարկել եմ եւ ամեն իմ աղոթքը եղել է քիթ ու բերնի ընկած հատակի վրա եւ ես ասել եմ Տեր, ես որպես ծորենի հասկ ընկնում եմ քո առաջ կալի հատակի վրա Տեր, քանդիր ու թափիր իմ ներսից ամեն տեսակի վատ նյութականություն, բայց վերջում ինձ անպայման քո ապահով ձեռքերի մեջ հավաքիր։ Ամեն։ Ես խոսում եմ մեր կյանքի մասին։ Ալելույա։ Ուզում եմ մի հատ էլ որում ցույց տամ հավատացյալների մեջ։ Լավ, սա էլ նայենք եւ ցույց տամ։ Որոմը դա դև է և քո արցունքները, որ հիմա լաց ես լինում, նրա աշխատանքի հետևանքն են։ Եթե ինչ-որ մեկը զգում է, որ իր կյանքում լի արցունք կա, ես ուզում եմ ասեմ, մի օր մի բան բաց ես թողեմ, մի օր, երբ քնած ես եղել խորը, այդ մութ գիշերվա մեջ թշնամի մարդ եկել է և այդ ցորենը ցանել է քո կյանքիդ մեջ, քո ընտանիքիդ մեջ և դու մինչև այսօր ոչ մի ձև չես կարողանում ազատվել որոնից։ Կամ մարդում հետ ես խոսում եմ, Փառք Տիրոջը։ Դա մեր բոլորիս կյանքում է։ Դա մեր բոլորիս կյանքում է։ Այո, այդպես։ Մենք բոլորս կյանքում մեկ ճակատագրական բացթողումներ ենք թույլ տալիս։ Որոշները շատ, բայց մեկը հաստատ բոլորս ենք թույլ տալի։ Եվ այդ մեծ բացթողման ժամանակ թշնամի մարդը գալիս է եւ որում է ցանում։ Եվ վերջացավ մեր կյանքը ապականվում է։ Դրա համար ինչքան կարևոր է ամեն կիրակի գալի եկեղեցի, որքան կարևոր է բոլոր գործերը թողնես, ոչ մի բան այդքան կարևոր չէ։ Վերջապես դու աշխարհի փողերը չես աշխատելու, հավատա։ Վերջապես դու չես կարողանալու երբեք այդպես էլ ձգես հասնես Սողոմոնին, որտեղ Աստվածն ասում է, չձգեք, չհասնեք, որտեղ իր նմանը չի լինելու։ Ամեն։ Դու վայելի կիրակին Աստծոդ է։ Որովհետև այնտեղ այստեղ, որտեղ խոսվում են կյանքի խոսքեր, քո աշխատանքի վայրում, քո ճանաչած մարդկանց մեջ այդ մասին չեն խոսում։ Խոսում են իսկը սրա հակառակը։ Ամեն։ Այդ էս պատճառով թող ամեն գործերդ եւ կիրակի օրը ուղղակի վերցրու քո Բիբլիան ու վազելով արի Աստծո տուն, որովհետև հիշի պարտադիր, ով ուզում է այստեղից էլ խոսե, Աստված իր ծառաների միջոցով քեզ մեսեջ ունի տալու։ Կամ որ այսօր ինչ-որ մի բան վերցնում եմ։ Հալելույա։ Որոնը դա դև է, և քո արցունքները նրա աշխատանքի հետևանքներ են, այդպես է թե ոչ։ Հիմա ասացի մի հատ էլ բան, տեսնենք Կորինթացիների թղթում, լավ սա էլ նայենք, նա ով փչացնում է Աստծո հունձքը և պղծում Աստծո արտը, դա որոմն է։ Մենք արդեն հասկացանք դա ով է։ Հասկացանք, ինչ է անում դևը, դևը ներս է գալի, ինչից թույլ ես, երբեք քեզի չի գայթակղեցնի այն բանով, որի դեմ դու փակված ես։ Ես ասեմ սա իմանաց, երկար տարիներ ծառայելուց, սրա հարվածները շատ տեսնելուց եկել եմ մի հատ եզրահանգման 100%-անոց, որ սատանան երբեք ժամանակ չի կորցնի այն հավատացյալի հետ, որ հավատացյալը այդ մեղքից փակ է։ Նա երբեք քեզ չի գայթակղեցնի մի բանով, որ դու դրա վրա արդեն հաղթանակ ունես։ Նա քեզ անպայման կգայթակղեցնի այն բանով, ինչի դեմ թույլ ես։ Պարզ է, ինչը մոտդ ուժեղ չէ։ Վիրավորվող ես, բռներ այնքը գիտի, որ դու վիրավորվող ես, պարտադիր մարդիկ ուղարկի, որ անընդհատ խփեն քեզի, որ վերջում ինչ անի, որ քեզ կարողանա առանձնացնես դաշտից, ու եթե սատանային հաջողվեց որևէ հավատացյալի վերջապես արմատախիլ անել եւ դուրս անել Աստծո դաշտից, այդ հավատացյալի գլուխը ուտելը նրա համար ընդամենը ժամանակի խնդիր է, գլխավոր հարցը դուրս անել դաշտից, դուրս անել պաշտպանությունից, դուրս անել արքայության տերիտորիայից, տանել մի հատ ուրիշ տերիտորիա վերացնելու համար։ Դրա համար, ինչպիսին է որ կլինեն քո գայթակղությունները, քո դժվարությունները, քո ցավերը, դու մեծ հզոր Աստծոքին եւ տղամարդ ես, որ անկախ այդ բոլոր ամեն դժվարությունները, որ եկել են քո կյանքում, դու այստեղ ես։ Ինքդ քեզ ծափահարի, մինչև ես հաջորդ համարին պատրաստվեմ։ Կամ մարդ որ մի բան վերցնում է, Փառք Տիրոջը, կարող եմ տեսնել ձեր ձեռքերը, հրաշալի է, Փառք Տիրոջը, շատ անգամ Պողոս առաքյալն է գրում, գետերից, նայեք, վտանգների տեսակ է մարդը, ասում եք վտանգների մեջ մի հատ որոմ է հիշացնում, մի հատ նայեք եւ որոմը որտեղից է դուրս գալիս, շատ անգամ ճանապարհներում Պողոսը նշում է, գետերի վտանգներ, ավազակների վտանգներ, ազգիցս վտանգներ, հեթանոսներից վտանգներ, քաղաքի մեջ վտանգներ, անապատի մեջ վտանգներ,
ծովի մեջ վտանգներ, դու կարդացել եք այստեղը, Պողոսը նշում է վտանգների տեսակը եւ հանկարծ բերում է սուտ եղբայրներ, որոմը բերեց, նկատեցիք հայտնվա որոմը, սուտ եղբայրներ, ես դեռ արջևում մի որոմ էլ ունեմ քեզ ցույց տալու, կլասիկ որոմի տեսակ, նույն սուրբ գրքից, նույն աստծո մեջից, ավետարանը լավ կարդալու կարիք ունենք, ինչ-որ մեկն ասեց այո եւ ամեն, վտանգ ունենք ասեց սուտ եղբայրներից, Պողոսը բոլոր վտանգների հետ թվարկում է նաև սուտ, կեղծ ցորենին, որի անունն է ապրեք, ահա, շատ լավ, սա ստրատեգիան է էլի իրը, սա դեպի ստրատեգիան է, հասկանում եք, որտեղ հավատացյալը գնաց հետևիցդ գալու է ինքը, ուր դու գնաց հետևիցդ գալու է, որպեսզի անպայման մի հատ օբյեկտ գտնի ու միջոցով կյանքդ փչացնի։ Եվ մենք նայում ենք, Աստված անաչառ վերաբերվեց ինձ հետ, չէ, էլ չեմ ուզում հավատամ իրան, այս քրոջը չեմ սիրում, որովհետև իր միջոցով ես բախումների մեջ եմ ընկել, այս եղբորը չեմ սիրում, այս սրան չեմ սիրում, որովհետև ինքը ցավացրել է ինձ, իրանք ինձ լացացրել են եւ այլն։ Հիշիր, դա թույլատրված է։ Դա թույլատրված է նրա համար, որ դու ամուր լինես։ Այո, պիտի ամուր լինես, դու պիտի տարբերվես։ Քո հացահատիկ, քո ցորեն լինելը պիտի պարզ տարբերվի որոմին, չխառնվես որոմին, չխառնվես նրա որակին։ Բոլոր փորձությունները քո կյանքում թույլատրված են Աստծո, որպեսզի դու ունենաս քո կայուն ցորենի դեմքը։ Ամեն։ Նայենք հաջորդ բանը։ Որոմը երբեք չի կարող ցորեն դառնալ, միանշանակ սա հավատում ենք բոլորս, այո, քանի որ նրանք իրենց տեսակի մեջ արդեն որոմ են եւ հենց դա է կոչվում թշնամի մարդը, դա դևն է, դա սատանան է։ Դուք նկատել եք գայլերը հետապնդում են գառներին, գայլի ամենասիրած միսը դա գառն է։ Դուք նկատել եք որտեղ ցորենը այնտեղ մուկ կա։ Տեսել եք մկները շատ են սիրում ցորեն։ Կրում տանում են այդ ցորենին ուտում են, կամ պուճուր մկնել մեր տանը, ասես պուճուր կրծելով մեր կյանքը, կան չէ դες պուճուր պորցյաներով կրծել, կամ մեծ պորցյաներով կրծող, հալելույա, բայց ուզում եմ ասեմ ինչ պորցյաներով էլ որ լինեն, դա թույլատրված է, մինչև աշխարհի վերջ, Հիսուսն ասաց, դրանք կլինեն ձեզ հետ։ Ուզում եմ մի բան նայենք։ Ես մի քիչ առաջ ասացի, որ եթե դու իմանաս ճշմարտությունը եւ այն կիրառես քո կյանքում, դու քիչ բախումների կարժանանաս, որովհետեւ Հիսուսն ասաց, ճանաչեք ճշմարտությունը եւ ճշմարտությունը ձեզ ազատ կարձակի։ Եթե դու հասկանաս, որ սատանան քո քրոջը, քո եղբորը, քո դեմը օգտագործում մի պարզ նպատակով, չի օգտագործում է որ ռիփսիկից նեղանաս։ Օգտագործում է որ եկեղեցուց գնաս։ Հատած մանր բաներով ռիփսիկի հետ էլ չեմ խոսում։ Ես Լեյլի քրոջ հետ եմ ընկերանալու սրանից հետո։ Չէ, ինքը չի ուզում որ Լեյլի հետ էլ ընկերանաս։ Ինքն հենց անել հետո Լեյլին է ջարդելու քեզի։ Ինքն ուզում է որ այդ դաշտից դու դուրս գաս, քեզ դրսում է սպասում։ Այս տերիտորիան հսկվում է, սա աստվածային տերիտորիա է, որովհետև այստեղ ինքը իրավունք չունի քեզ ձեռ տալու։ Այստեղ իրան կարող են ջարդել։ Հիսուսը որտեղ ջարդեց սատանային։ Ժողովարանում, որտեղ քծեց մարդկանց որդիների ոտերի տակ, ժողովարանում, որովհետև ժողովարանի եկեղեցու Տերը Հիսուսն է, բայց նրա գլխավոր միտքն է սրա նրա միջոցով դուրս շպրտի քեզ, տանի դրսում ջարդի քեզ։ Դու կարող եք, գիտեք, երբևիցե լսել եք, որ գնացքի ռելսերից դուրս է եկել։ Եթե մեկը հանկարծ ասի բանը, այս գնացքը գնալու է, պատին բախվելու է, ջարդվելու է, մեջի ուղևորները մեռնելու են, դուք ասես, լավ է սլանում է, էթում է։ Նայեք, երբ դուրս է եկել իր ռելսերից, իներցիայով դեր գնում է, որովհետև արագություն էր հավաքել, բայց մեկը ինչպիսի արագություն էլ դրսերում ունենա, հանկարծ չնայես, ասես, եկեղեցի չի գալի, բայց լավ էլ ապրում է, պարտադիր գնում է, որ պատին բախվի։ Ուզում եմ, որ քո աչքերդ բացվի, ուզում եմ, որ մարմնավորապես չնայես, նա որ եկեղեցու կյանքից կտրված է, դրան այս պատմությունն է սպասում։ Իներցիայով կարող է մի ժամանակ գնա, ասես, տեսա շատ լավ ապրում փառք Տիրոջը, բայց իշի, գնացքը եթե ուղուց դուրս է եկել, որ բախվի, պատին որ ոչնչանա։ Պարզ է։
Հովանես 6-րդ գլուխը նայենք։ Ու մենք տեսնում այստեղ եւ մենք հավատացինք եւ ճանաչեցինք, թե դու ես Քրիստոսը, կենթանի Աստծո որդին։ Հիսուսը պատասխանեց նրանց. չէ՞ որ ես ձեզ 12-ից ընտրեցի եւ ձեզանից մեկը որոմ է։ Տեսեք էլի որոմը որտեղ հայտնվեց։ Դուք որևէ մի անգամ կարդացել եք, որ աշակերտները եկան Հիսուսի մոտ եւ ասացին. Տեր Հիսուս, այս Հուդան մի տեսակ ալաբուլա է երևում։ Նկատեցիք աշակերտները դες բան չունեն։ Պետրոսի ուշում իդ կուտել խմելն է։ Այն միսներին ով է իր կողքը երկնքում նստելու, Էսյանն եմ նստելու, թե Ինյանը, ես եմ մեծ լինելու երկնքում, թե Հուդան աչքների առաջ որպես որոմ 3.5 տարի աճեց, բարձրացավ, ոչ մեկ դա չնկատեց։ Նկատեցիք։ Դուք գիտեիք Հիսուսը չգիտեր, գիտեր, բայց նա թողել էր, որ այդ որոմը ցորենի հետ հավասար մեծանար։ Նկատեցիք հավասար մեծացան, բայց եկավ մի հատ օր եւ ասեց. Ցորենն առանձին տեղ ունի գնալու, որոմն առանձին տեղ ունի, ձեզանից մեկը որոմ է, ձեզանից մեկը սատանա է։ Տեսեք ինչ անունը դրեց, սատանա է։ Հուդան չկարողացավ դառնալ ցորեն, Հուդան մեռավ որպես որոմ։ Այո։ Կարողացա սա ցույց տամ, սա ամենակլասիկ տեսակն է, բայց մի հատ բան որ ուզում եմ որ դու նկատես, ես ուզում եմ որ դու տեղ Աստծո շնորհքը նկատես։ Երեկոյան նորից եմ կարդացել եւ հանկարծ ես ինձ բռնեցի հետեւյալ մտքի մեջ. Հիսուսը գնալուց առաջ դաշտը ցորենի մաքրեց որոմից, որ աշակերտները ազատ ծառայեին։ Քո ում վերջը սա է։ Նա մաքրելու է մեր դաշտը։ Որքան է որ դու սխալվես, որքան է որ դու մեղ գործես, երբևիցե լսել ես աղոթքիդ մեջ Տերը կանչի, արի սատանո, արի սատանա, ես գիտեմ երեք ինչ ես արեմ, ոչ, Աստված երբեք ցորենին չի կոչի սատանա, որքան էլ ցորենը ցեխի մեջ ընկած լինի, ինչքան էլ ցեխի մեջ ընկած լինի, հանի եւ լավ ջրով լվա ցորենը կրկին ցորեն է, ամեն, հանի Քրիստոսի արյունով լվա ու ցորենը կրկին ցորեն է, բայց սրան ասեց ձեզանից մեկը որոմ է եւ սա չի կարող լինել ձեզ հետ։ Ֆեկալավ հասուն աշակերտները նայեցին եւ զարմացան։ Գիտեք հիմա քանիսը լավ էին Հուդայի հետ։ Քանիսը լավ էին Հուդայի հետ, բայց արիուտես ոչ մեկ չի կարծել, որ իրանց շարքերում եղել է այսպիսինը։ Զգուշացեք, դուք դաշտում եք, ցորենի կողքին է որոմը։ Ցորենի կողքին է որոմը 3.5 տարի հետ նրա հացակեր է, նստելու վերակաց է, ժպտացել է եւ այլն, բայց մենակ Հիսուսը գիտեր։ Մի քանի անգամ մի քանի բաներ թույլ տվեց իրան, որ հասկացանք մի քիչ լավ չի պահում Հուդան իրան, հա, բայց աշակերտները նորից գլխի չընկան, բայց գնալուց առաջ Հիսուսը որոմը ցորենից անջատեց, հետո աշակերտները 12 հոգով գնացին Հիսուսից հետո ամբողջ աշխարհը շուռ տվեցին Աստծո ավետարանի համար։ Ամեն, փառք Տիրոջը։ Եկեք մի բան նայենք եւ ավարտում ենք։ Ալելույա։ Շատ լավ։ Հուդան դա Քրիստոսի արտի որոմն էր, քողարկված ցորենի տեսքով։ Զգուշացեք, շատ հուդաներ ապրում են ցորենների կողքին։ Ուզում եմ մի բան ասել։ Ուզում եմ հարցս շատ մոտեցնել բոլորիդ։ Այս մի հատ հարցնում եմ այսօր տալու։ Ուզում եմ շատ մոտեցնեմ ձեզ։ Եթե մինչ այս ես խոսեցի ցորենի եւ որոմի մասին վերացական, ապա հիմա շատ չափից դուրս այն կդարձնեմ անձնական։ Դու ինչ որ մեկից վիրավորվել ես։ Ես ուրիշ հարց եմ ուզում տամ։ Դու վիրավորվել ես մեկից, ով եկեղեցում է։ Եթե կա մեկը, որից դու եկեղեցում վիրավորվել ես, Հիսուսն ասաց, այդ չար մարդի գործը, դա մեկին է, որ դևը դրա միջոցով ուզում է անպայման հիշի, չեմ ուզում նորից նույն բանը կրկնեմ, քո մեջ ցանի գայթակղության սերը, ասաց էսի չար մարդի ձեռքի գործը, չար մարդի ձեռքի գործ, եկել է որից սերմերը ցանի, եթե մեկի սիրտդ լցված է, եթե մեկը քեզ լավ չի հասկացել, եթե մեկը ցավացրել է քեզ, եթե մեկը վիրավորել է, եթե ինչ որ մեկը կոտրել է, եթե ինչ որ մեկը չի գնահատել քեզ, ապա ես ուզում եմ ասեմ, հիշիր,
Հիսուսը ամեն բան տեսնում է։ Աշակերտներից ոչ մեկ դա չհասկացավ, աշակերտներից ոչ մեկ դա չզգավ, աշակերտները կարող են լինել այստեղ, եկեղեցում ու տենց էլ կարող այդ հոգևոր զգացողություններից պակաս լինել, բայց Հիսուսն է այդ զգացողությունների Տերը։ Նա հասկացավ, որ սրան պետք չի թողել արտում եւ եկալավ եւ Հուդային առանձնացրեց, ասաց, բայց ձեզանից մեկը սատանա է։ Հուդան դա Քրիստոսի արտի որոնն էր, քողարկված ցորենի տեսքով։ Ամեն որտեղ ցորեն, այդտեղ քո հետևից գալու է անպայման, քո հետևից անպայման գալու է հակառակորդը։ Եղիր ուժեղ գայթակղությունների դեմ եւ հիշիր հետեւյալը, երբեք հակառակորդը քեզ չի փորձի նրանով, ինչի մեջ փակես, ինչից ես թույլ, ինչից ես շուտ ընկնում, հենց դա էլ վերցնելու է եւ հենց դրա միջոցով էլ սկսելու է տանջել քեզ։ Ավելի ճիշտ որ մասն է քո մոտ թույլ։ Դու վիրավորվում ես, դու գայթակղվում ես, չարմարտի գործ է դա։ Ես ուզում եմ որ Պատգամի Մատթեոս ավետարանի առաջին այդ կտորը բերենք առաջ, մի փոքր էլ գնանք այս համարից, էլի, լավ, չէ, լավ, որտեղ միտեղ է ուզում կարդայի, հիմա երևի դժվար է գտնել Մատթեոս ավետարանի այն համարն էր, որ Հիսուսն ասաց, որ իրանք կլինեն ձեզ հետ մինչև աշխարհի վերջը, այդպես կլինի մինչև աշխարհքիս վերջը։ Լավ, դուք արդեն կարող եք ինքներդ էլ տանը կարդալ, ուղղակի ուզում եմ մեկ անգամ եւս ավելի շեշտակի դարձնել, որ միշտ հիշեք, չեք մոռանա, որտեղ ցորեն, այնտեղ որոն, որտեղ գար, այնտեղ գայլ, որտեղ ցորեն, այնտեղ մուկ, ամուր եղիր։ Հիսուսն ասաց ողական ջունի թող լսի։ Հիմա է Աստված նորից զգուշացնում քեզ, որ կարող են այդպիսի բաներ։ Ինձ համար բավականին մեծ անվորակություն է, եւ անվորակություն ավելի չասեմ, քան ասեմ ավելի շատ մանկություն է ցույց տալի, որ եթե հանկարծ կգտնվի որևէ մեկը, որ հենց եկեղեցուց կապ չունի, որ հիմա ինձ լսում են մեդիա դաշտից, եւ բոլոր նրանք, ես ուզում եմ նաեւ իմ խոսքս ուղղել նրանց, ովքեր մեզ այս պատգամը կլսեն մեդիայի հարթակներից, ուզում եմ ասել, որ միգուցե քո կյանքում կան մարդիկ, ովքեր գայթակղեցնում են քեզ, ովքեր վիրավորում են քեզ, մարդիկ, ովքեր ցավացրել եւ նեղացրել են քեզ, իմացիր, դա դեպի գործ է եւ դրա միակ ու գլխավոր նպատակն է քեզ դուրս անել եկեղեցուց, ու եթե դու եկեղեցուց դուրս գաս, չես կարող տանը լինել առանձնացված, իզոլացված հավատացյալ, այդպիսի բան չկա։ Հիսուսն ասաց. Ես եմ եկեղեցու գլուխը, եկեղեցին դա Քրիստոսի հարսն է եւ դու պարտադիր պետք է լինես եկեղեցու մասը եւ բաժինը։ Իզոլացված հավատացյալ չկա, իզոլացված, չգիտեմ, հոգեվոր կյանք չկա։ Ինչու է Աստված ցույց տալի, որ մենք բոլորս լինենք միտեղ, որովհետեւ ասում է դանակը դանակով է տաշվում, մարդը մարդով։ Այո, մեր կյանքում կան բազմաթիվ բեկորներ, ավելնորդ բեկորներ, եղբայրներ եւ քույրեր, եւ հանկարծ այդ ավելնորդ բեկորը քո կյանքից այդ սուր բեկորը հանելու համար Աստված մի հատ ուրիշ մեկին կուղարկի քո կողքը, որ չէ որ մենք գրված է Պետրոսն ասաց, որ մենք Աստծո տան կենթանի տաճարի քարերն ենք, մեկ ուրիշ կենթանի քար կգա եւ այդ կողքիդ բեկորը քարը քարով կմաշվե եւ Աստված քեզ ցույց կտա այն ինչից շուշուտ նեղվում ես, դա քո ամենաարատավոր կողմն է։ Ամուր եղիր, ուժեղ եղիր։ Ամենակարևոր բանը, որ դու արդեն ես երկրի վրա արել ես եւ հաղթել ես, դու ճակատագիր ես հաղթել, դու կյանք ես հաղթել, դու բազմաթիվ մարտահրավերների ես հաղթել եւ կարողացել ես որոմին ասել, դու մնացիր ետևում, մենք գնացինք։ Դու թույլ ես տվել, որ իրական վերստին կյանքը կատարվի քո հետ։ Դու վերջացավ ամբողջ աշխարհին, քո շրջապատին, երկնքին ասացի, ես Աստծուն եմ պատկանում, ես սիրում եմ Հիսուսին, նա է իմ Աստվածը, նա է իմ Փրկիչը։ Օրեր առաջ ես դուրս եկա բալկոն եւ գիշերվա մի պահ էր, երեկո էր, ուշ երեկո էր։
Տեսա երեք աստղ աստղազարդ երկնքում իրար կողք շարվել էին, նկարեցի։ Գիտեք, երբ որ նայեցի այդ աստղերին, կարծես թե մնացած աստղերը գնում էին, ոչնչանում էին, ծածկվում էին, այդ երեքը շատ երկար ժամանակ մնացին, եւ ես նայեցի, ասեցի, «Օ, Հիսուս»։ Հետո բռնեցի ինձ ես մտքում, ասեցի, «Ինչու՞ չասեցիր Հայր Աստված։ Ինչու՞ չասեցիր Սուրբ Հոգի, ապա ինչի ասեցիր Հիսուս անունը, որովհետեւ այդ պահին աչքերիցս արցունքները գլորվում էին, ու ես ինքս իմ ներսի ձայնին պատասխանեցի, որովհետեւ Հիսուսը ինձ հարասատ է։ Ինքը հարասատ է մեզ։ Ինչ ուզում անինի, դու չեք ասում, «Օ, Հայր Աստված, այս ինչ եղավ», դուք ասում եք Հիսուս ջան։ Դուք կանչում եք Հիսուս ջան։ Ամեն, որովհետև Հիսուսը հարասատ է մեզ։ Ամբարների ցորենի Տերն է Հիսուսը։ Ամեն։ Ասեց մարդի որդին է, այդ սերուցանողը, այդ արտի մեջ, փարտիրոջը, արքայության սերմը ցանված է քո սրտի մեջ։ Եվ ես սկսեցի երկար աղոթել, այնքան հուզվեցի, ես ասել եմ, չէ ձեզ, ես սենտիմենտալ եմ, ինչքան եմ ասել, մի հատ մուլտիկ նայեմ, որ լավ չվերջանա հետ էր կլացեմ, նայեցի և ասեցի, ինչ հարազատ անուն ես դու ինձ համար, ինչ հարազատ հոգի ես դու ինձ համար, Հիսուս, ես իմ լավ օրերի մեջ քո անունն եմ տալիս, ես իմ պայքարների ու մարտերի մեջ Ես պարքերն ու պատիվը քեզ եմ տալիս, որքան են ուզում եմ տեղափոխություններ անել անունների կարգում, նա հաղթում է, նա հաղթում է։ Եթե այսօր դու լսեցին ես ճշմարտությունը, ապա ես ուզում եմ ասեմ, որ պետք է ճշմարտությունը ոչ միայն լսել, այլև կիրառել կյանքում, որպեսզի ոչ մի որում չթունավորի քեզ։ Դու այնքան թանկ ես, դու Աստծո արտի ցորենն ես, Հիսուսը ուզում է քո մեջ այդ կաթը, քո մեջ այդ համը տենա, քեզ հետ աշխատել է, քեզ համար իր կյանքն է տվել, քեզ աճեցրել է, չէ՞ որ դուք երբ որ ձեր երեխաներին մեծացնում եւ աճեցնում եք, մամաս մի հատ բառ էր ասում էր, ամեն մարդ, որ իր երեխուն մեծացնում է, ուզում է իր երեխու բարը տեսնի, Աստված մեր հայրն է, նա մեզ մեծացրել է, որ մեր բարը տեսնի, մեր բարի գործերը տեսնի, մեր քաղցրությունը տեսնի, մեր հաղթանակները տեսնի, մեր սուրբ կյանքը տեսնի եւ ասի կարող է ես քեզ կալի հատակին մի քանի անգամ ծեծեմ, խփեմ, դե խփում եմ, որ վատ նյութականությունը քո վրայից դուրս գա, բայց մի հատ նայի, խնդրում եմ դրենք այն երիտասարդին, խփում եմ, որպիսի քեզ դարմանից ազատեմ, քո անունը ցորեն է, քո անունը հատմտիր ցորեն է, դու Աստծո ամբարի ցորենն ես, դու Աստծո բերքն ես, դու դարման չես, դարմաններին տեսնելու ես գրվածը, և դարմաններին կհավաքեն ու կտանեն, կվառեն, հետո ասում կասեմ, որ իմունցիս հավաքի, մի հատ նայի, մի հատ կողքինի տասա մենք իրանցից ենք, իմունցին, Մերոնց, ասեց իմոնցին, մերոնցին, կհավաքեն ամբարների մեջ, որ դարմանների ճակատագիրը չտենան, ամեն, եթե հավանեցիր վետ կաց, կանգնի ոտքի վրա և բաց է ճապարան Հիսուսին, Իսկ մի քանի րոպե խոսենք Հիսուսի հետ, ինչ կասես, այդ հարազատ հոգու հետ խոսենք։ Գիտեք, ուզում եմ մի բան ասեմ, բայց չէի ուզում ասեի, բայց ազնվությամբ ասեմ։ Գիտեք, նստած աշխատում էի պատգամի վրա և բալկոնի դուռը բաց էր, մի հատ փիս ծախախոտի հոտ է եկա, ասացի երբեք չեմ խոսացել, պիտի այսօր ելնեմ խոսամ։ Ասեմ չեք ամաչում, դե գիշերը չեմ տեսնում ով է։ Ասելու եմ, իրանք չէին իմանում որտեղից այդ ձայնը գալու։ Լսելու են օդի մեջից մեկը խոսում է, որ համարից է խոսում, որ շենքի որ բնակիչն է, ասացի չեք ամաչում, այս ինչ ոտ հոտ եք գցե, չէ որ այստեղ մարդիկ են ապրում։ Ասես բան անողը չէ, բայց որոշեցի անեմ։ Եկա ինչ գործնա, բայց խայտարակ հոտ է։ Բալկոնից լցվել ատուն, խեղդվեցի։ Վերջը,
ասացի, չէ պիտի վեր կարամ այսօր ասեմ։ Մեկը չեն իմանում, որ համարից է խոսում։ Ո՞վ է տենում։ Սենց շենքն է, դու մի համարից խոսում ես, ո՞վ է իմանում, որտեղից ես խոսում։ Ասել եմ, ամոթ ձեզ, էս ինչ եք անում։ Չէ՞ որ այստեղ մարդիկ են ապրում ընտանիքներով եւ հանկարծ որ հելա որ ելույթ ունենամ, ուզում եմ ասեի, ամոթ ձեզ։ Հանկարծ երկնքում տեսա երեք աստղերին։ Ու մոռացա որ հելել էի ամոթ հանգտայի։ Զբաղվեցի Հիսուսով։ Ու ես այդտեղից եմ մի բան հասկացա, որ եթե ուզենաս վատ բան տեսնես, միշտ կտեսնես, կարող ես ինձ փնտրել եւ ինձ կգտնես։ Հալելույա։